Ես բժիշկ Նարեկն եմ։ Եւ այսօր մենք կխոսենք ծխելու վտանգների մասին եւ կկիսվենք 5 քայլով, որոնք կօգնեն ձեզ ընդմիշտ թողնել ծխելը։ Ծխախոտ, վեյփ կամ տաքացվող ծխախոտ օգտագործելը կարող են հանգեցնել առողջական լուրջ խնդիրների։ Դրանք պարունակում են այնպիսի վնասակար քիմիական նյութեր, որոնք կարող են առաջացնել քաղցկեղ, սրտի հիվանդություն եւ վնասել թոքերը։ 5 քայլ, որոնք կօգնեն ձեզ թողնել ծխելը։ Ընտրեք ամսաթիվ, որ օրվանից դադարելու եք ծխել եւ նշեք այն ձեր օրացույցում։ Դա ձեզ տալիս է հստակ նպատակ, որին պետք է ձգտել։ Տեղեկացրեք ընկերներին, ընտանիքին եւ մտերիմներին ծխելը թողնելու ձեր մտադրության մասին։ Նրանց աջակցությունը կօգնի ձեզ մոտիվացված մնալ։ Բացահայտեք այն իրավիճակներն ու գործողությունները, որոնք ձեզ ստիպում են ծխել եւ գտեք դրանցից խուսափելու կամ հաղթահարելու ուղիներ։ Մարզվեք եւ առողջ սնվեք ձեր տրամադրությունը բարելավելու եւ ծխելու ցանկությունը նվազեցնելու համար։ Ակտիվ առօրյա ապահովելը կարող է օգնել ձեզ շեղել ձեր միտքը ծխելուց։ Ծխելը թողնելը դժվար խնդիր է, բայց այս քայլերով եւ աջակցությամբ դուք կկարողանաք հասնել ձեր նպատակին։ Հիշեք, որ յուրաքանչյուր քայլ ուղղված է դեպի ավելի առողջ կյանք։ Դադարեք ծխել, վարեք առողջ ապրելակերպ։